Էդ ո՞նց եղավ, Նիկոլ Փաշինյան, որ դու, իհարկե, դու այս հարցերին բնականաբար չես պատասխանի, քո թիմակիցներից որևէ մեկը այս հարցերին չի պատասխանի, դուք զբաղված եք Սամվել Կարապետյանի թիմակիցներին պատասխանելով, հա, հետաքրքիր է, չէ՞, Սամվել Կարապետյանի թիմակիցներից որևէ մեկը փռշտում է եւ մեկից Ռուբեն Ռուբինյանը ծլում է ինչ որտեղից, սկսում է այդ ամենին պատասխանել, բայց իսկապես ժողովրդին հուզող այս հարցերը այդպես էլ փորձում եք դուք դարձնել օրակարգից դուրս։ Դուք օրակարգ եք ստեղծում, լավ եք անում, ուժեղ տղեկը դուք եք, ձիու վրա դուք եք, թեպետ ձեր էությամբ վախկոտ եք եւ ձեր էությամբ ամորալ եք, բայց հիմա ձեր ժամանակն է։ Հիմա ձեր ժամանակն է, շարունակեք այնպես, ինչպես սկսել եք, բայց այնուամենայնիվ այս հարցերը պիտի հնչեն։ Այդ ինչպես եղավ, որ մի գիշերում հանկարծ սկսեցիր, որոշեցիր սկսել պայքար հայ առաքելական եկեղեցու դեմ եւ հանկարծ մի գիշերում էլ որոշեցիր, որ այդ պայքարը պետք է դադարեցնել։ Ինչ եղավ։ Շրջիկ խումբ էիր ձևավորել, Փաշինյան Նիկոլ, հայ առաքելական եկեղեցու բարձր դասի տարբեր ներկայացուցիչների վարքից էիր խոսում, պատարագների էիր մասնակցում, անուններ էիք զեղչում, բոլոր թիմակիցներով, այդ թվում Արայիկ Հարությունյանով դարձել եք հայ առաքելական եկեղեցի, այդ թվում Արայիկ Հարությունյանը, որը եկեղեցու հետ կապ ունի այնքան, ինչքան խոզը թուռնիկի հետ, եւ հանկարծ որոշեցիք դադարեցնել։ Այդ ինչպես ստացվեց։ Այդ ինչպես ստացվեց, ինքնիշխան Նիկոլ, սուվերեն Նիկոլ, որ մի կողմից սկսեցիր, մյուս կողմից էլ վերջացրեցիր եւ նաեւ հոգեվորականներին ազատ արձակեցիր։ Ինքնիշխան Նիկոլ, սուվերեն Նիկոլ, այդ ով քեզ ստիպեց, որ դու, կամ ով քեզ հրամայեց, որ դու այդ գործընթացը սկսես, եւ ով քեզ հրամայեց, որպեսզի այդ գործընթացը ավարտես։ Միգուցե մի օր պատմես քո հպարտ քաղաքացիներին։ Ընդհանրապես, հարգելի բարեկամներ, Նիկոլ Փաշինյանը կարողացել է այս ընթացքում իր հակառակորդների աջակցությամբ, օքսյումորոն է, բայց այդպիսին է Հայաստանի Հանրապետության քաղաքական քաղաքականության էությունը, Նիկոլ Փաշինյանը որոշ նպատակների հասնում է իր հակառակորդների աջակցությամբ եւ օգնությամբ, որովհետեւ հակառակորդները չակերտավոր հակառակորդներ են, եւ ինքը կարողացել է երևալ ինքնիշխանության համար կռիվ տվող մարդը, որը Հայաստանի Հանրապետության պարտքը հասցրել է 15 միլիարդի եւ ունենալ այդքան մեծ պարտքային պարտավորություն եւ ահա այսպիսի տնտեսությամբ, դա ուղիղ վնաս է տվյալ պետության ինքնիշխանությանը։ Մինչ այդ շատ հետաքրքիր կլիներ վերլուծել էլի այդ պարտքի մի մասը արտաքին պետական պարտք են, թեպետ վերլուծություններ կան, բայց այդ վերլուծությունները չեն գալիս ներքին քաղաքական կյանք։ Պարտքը կազմված է արտաքին պետական պարտքից, ներքին պետական պարտքից, ու արտաքին պարտքը պարզ է, ովքեր են տալիս, հիմնական դոնորները արևմտյան բանկերն են, արևմտյան ֆոնդերն են, միջազգային բանկ, համաշխարհային բանկ, չգիտեմ, արժութի միջազգային հիմնադրամ եւ այսպես շարունակ, բայց ներքին պարտքը, Փաշինյան Նիկոլ, հետաքրքիր կլինի, ներքին պարտքը, որի մի մասը բաժին ընկնում բանկերին, որ բանկերն են քեզ ֆինանսավորում։ Պարզ է, չէ՞։ Այն կազմակերպությունները, որոնք ֆինանսավորում են Փաշինյան Նիկոլին, պարտքով փող են տալիս, իրենք նաև դրանով իրենց աջակցությունն են հայտնում։ Ընդհանրապես մեծ գումարները, հարգելի բարեկամներ, մեծ գումարների շարժը այդ միջազգային տնտեսական, ֆինանսական հոսքերը 80%-ով, եթե չասեմ 90%-ով չեն ենթարկվում տնտեսական, տնտեսագիտական հաշվարկների, այլ այնտեղ ուղղակի քաղաքականություն է։ Ուղղակի քաղաքականություն է։ Եվ հետաքրքիր կլիներ ուղղակի իմանալ, թե որ բանկերն են քեզ ֆինանսավորում ներքին, որ բանկը այդ ֆինանսավորումների մեջ, այդ պարտքի մեջ ինչպիսի կշիռ ունի, ես վստահ եմ ուղղակի, որ այդ բանկերից առաջինը կլինի Արջին բանկը։ Ես ուղղակի վստահ եմ։ Հետաքրքիր Արջին բանկը ինչու է քեզ ֆինանսավորում, Փաշինյան Նիկոլ, եւ հետաքրքիր է նաև իմանալ Արջին բանկի հետևը ովքեր են կանգնած, ում հետ է աֆիլացված Արջին բանկը։ Արջին բանկի հետ կապված նաև պիտի մի փոքրիկ ֆրագմենտ ձեզ հիշեցնեմ, հարգելի բարեկամներ, Նիկոլ Փաշինյանի կաբինետում աշխատող Ռուստամ Բադասյան անուն ազգանունով մեկը կար, այս թավշյա զբրոդի վառ ներկայացուցիչներից էր, եւ գիտեք ինչ տեղի ունեցավ, երբ դուրս եկավ Ռուստամ Բադասյանը կաբինետից, հատուկ նրա համար Արջին բանկում իջեցրեցին հաստիկ եւ ինքը հիմա, եթե չեմ սխալվում, գործադիր մարմնի ղեկավարի տեղակալի պարտականություններն է կատարում, պաշտոն է զբաղեցնում ամսական մի քանի միլիոն դրամ աշխատավարձով։ Ահա այսպիսի հարցերը, հարգելի բարեկամներ, այսպիսի առաջին հայացքից փոքր հարցերը, առաջին միայն հայացքից տեղ չեն գտնում Հայաստանի Հանրապետության ներքաղաքական դիսկուրսում։ Եվ այստեղ օգնության է գալիս բնականաբար նաև ընդդիմությունը, որովհետև ընդդիմությանը կարծես թե քվոտաներ է տրված, ահա այսպիսի այս շրջանակների հարցերի համար մասին դուք կխոսեք, այս շրջանակների մասին դուք չեք խոսի։ Դուք կարող եք դուրս գալ, վիրավորել ինձ, հայհոյել ինձ, հա, բայց այս թեմաները պիտի մնան օրակարգից դուրս, այդ թվում նաև կամ գլխավորապես պարլամենտում։ Ոչ մի դաշնակ, մաշնակ կամ հիմա ընդդիմության դրոշակը ստանձնել է առաջամարտիկի այդ պարտականությունները ստանձնել է Սամվել Կարապետյանի թիմը, Սամվել Կարապետյանի թիմակիցները պիտի Նիկոլ Փաշինյանին ասեն ամենավերջին արտահայտությունները հրապարակային, բայց հանկարծ պիտի չհասեն, պիտի հարց չտան Նիկոլ Փաշինյանին, թե օրինակ քո արտաքին գործոց նախարարը, որը ահա այսպիսի գարդերոբ ունի եւ ճիշտ են անում, որ մտել են Արարատ Միրզոյանի գարդերոբի մեջ, ճիշտ են անում։ Եթե չեմ սխալվում, Միքայել, այդ իրանց թիմակիցներից, թե Ալեքսեյը, Ալիկ, Ալեքս, Ալեքսանդր, հա, գնացել գարդերոբ էր, գարդերոբն էր, շորերն էին հանել թիմակիցները բանից, հա, ոչ թե Արարատ Միրզոյանի հենց հագած շորերը, այլ գարդերոբն էին ցույց տալիս, թե այ հա, այսպիսի հագուստ է կրում, բանում, խանութներում այս գները արժի, եւ շատ ճիշտ են անում, արտաքին գործոց նախարարը կամ ցանկացած պաշտոնյա, բարձր պաշտոն զբաղեցնող, քաղաքական պաշտոն զբաղեցնող պետք է հաշվետու լինի, նաև գնացել էին տանդեմն էին նկարվել եւ շատ ճիշտ էին արել, այդ տղան էր հենց Ալիկ, եւ շատ ճիշտ էր արել, թե որ միջոցներով, ինչ միջոցներով է գոյացել Արարատ Միրզոյանի այն գումարները, որ ինքը կարողացել է նման շքեղ առանձնատուն ձեռք բերել, բայց ահա Սերժ Սարգսյանի տան մոտ ոչ ոք չի նկարվում։ Սերժ Սարգսյանի տան մոտ ոչ ոք չի նկարվում։ Այս մարդիկ խոսում են Արարատ Միրզոյանի տնից, բայց Արարատ Միրզոյանին ոչ ոք չի հարցնում, իրանցից ոչ ոք չի հարցնում, թե եղբայր, դու ազգային անվտանգության ծառայության գործակալ լինելով հանդերձ ինչպես ես հեղափոխություն իրականացրել։ Այս մարդիկ չեն նկարվում Սերժ Սարգսյանի տան մոտ, ով ապրում է շքեղագույն առանձնատան մեջ, եւ չի հարցնում Փաշինյան Նիկոլին, թե պարոն Փաշինյան, ԱՊՀ երկրներում երբ հեղափոխություն էր տեղի ունենում, Ուկրաինա, Ուզբեկիստան, Վրաստան, հա, կամ մազապուրծ փախնում էին երկրի ղեկավարները, ոչ միայն ԱՊՀ երկրներում, ընդհանրապես աշխարհում, կամ մնում են այդ երկրում զրո ազդեցությամբ, այդ ինչպես է ստացվել, որ դու Հայաստանի Հանրապետությունում իրականացնում ես հեղափոխություն, բայց Սերժ Սարգսյանը ահա այսպիսի տան մեջ է ապրում եւ ահա այսպես ազդում է ներքաղաքական պրոցեսների վրա, մեդիա հոսքերի վրա, այդ ինչպես է ստացվել։ Եվ սա խոսք չէ ընդդեմ Սերժ Սարգսյանի առաջին հերթին, սա խոսք է ընդդեմ Նիկոլ Փաշինյանի, չէ՞ որ դուք պայքարում եք Նիկոլի դեմ, թե ձև եք անում, տղեկ։ Դուք մեր ձևով ձև եք բռնել, թե դուք պայքարում եք Նիկոլ Փաշինյանի դեմ։ Բա խոսեք Նիկոլ Փաշինյանի իրականացրած հանցագործություններից, ինչ խնդիր կա։ Նիկոլ Փաշինյանը մի կողմից պայքարում է նախկին թալանչիների դեմ, մյուս կողմից նախկին թալանչիների վարկային պարտավորությունները ջրում է։ Այդ ինչպես է ստացվել։ Բա ինչու չեք խոսում այս մասին։ Ինչու չեք խոսում այս մասին։ Նիկոլին բոմժ ասելուց առաջ կամ հետո Նիկոլի հանցագործությունների մասին չխոսելու պատճառը ո՞րն է։ Բազմաթիվ ռազմական հանցագործություններ է իրականացվել Նիկոլ Փաշինյանի կառավարման տարիներին, բազմաթիվ ռազմական հանցագործություններ, բայց նա կարողանում է ընդդիմության ջանքերի շնորհիվ երևալ որպես խաղաղության սիմվոլ, որովհետև ընդդիմադիրները պարլամենտական, ոչ պարլամենտական, ձևական, այսինքն, հա, որովհետև ընդդիմադիրները չեն խոսում այն ամենի մասին, ինչ տեղի ունեցել 44 օրերի ընթացքում։ Նա իրեն կարգել է, Փաշինյան Նիկոլը իրեն կարգել է հակառակորդներ 2 միլիարդատերերի, Սամվել Կարապետյանի եւ Գագիկ Ծառուկյանի, եւ ժողովուրդը ատում է միլիարդատերերին, մեծահարուստներին, եւ դա շատ նորմալ ատելություն է։ Ցանկացած աղքատության մեջ գտնվող ցանկացած մեկը ատում է մեծահարուստին, առավել եւս եթե այդ մեծահարուստի ստատուսը հետևանք չէ իր աշխատասիրության եւ այլ եւ այլ, այլ հետևանք է, այսպես ասած, քաղաքական պրոցեսների հետևանք է։ Եվ դա է պատճառը, որ Նիկոլ Փաշինյանը կարգելով Գագիկ Ծառուկյան, Սամվել Կարապետյան իրեն հակառակորդ, ստանձնում է մրցակցային առավելություններ։ Գաղափարական հակառակորդ է դրել, կարգել իրեն դաշնակ մաշնակներին եւ այդ պատճառով ինքը կարողանում է երևալ որպես խաղաղության սիմվոլ որոշ մարդկանց մոտ, որոշ մարդկանց մոտ։ Մարդ, ով հազարավոր երեխաների արյուն է, հազարավոր երեխաների արյուն է ծծել, կարողանում է այդպիսին երևալ ընդդիմության շնորհիվ։ Եվ նաև պարտքը այսքան ավելացնելով, երկրի ինքնիշխանության մակարդակը այսքան իջեցնելով կարողանում է երևալ որպես սուվերենության համար պայքար տվող։ Ձեր շնորհիվ, տղեկ, եթե դուք չլինեիք, ինքը չէր կարողանալու այսքան բանը անել։ Ես էլի հույս պիտի հայտնեմ, որ այս մղձավանջը մի օր կավարտվի, եւ այն կավարտվի, այդ ավարտը կբերի հայը։ Հային պետք է փրկել, հարգելի բարեկամներ, հայ ջոջերի կառավարումից, հայ այն ջոջերի, որոնք պետությունը սարքել են մոզանոց, մորալ օրենքներից զուրկ մի կազմակերպության, որի հետ հայ ժողովուրդը, սովորական քաղաքացին բացարձակապես որևէ առնչություն չունեն, որևէ առնչություն չունեն, ոչ մի սուլթան, ոչ մի շահ, ոչ մի ցայր այս աստիճան չէր մոլորեցրել, նվաստացրել հայ ժողովրդին, ինչպես որ արեցիք դուք եւ ձեր ղեկավարները, հայ ջոջեր։ Ես ձեր տիրոջ